Հարցեր, որոնք կարճ պատասխաններ են ենթադրում, ամենաբարդ խնդիրը, որի շուրջ աշխատում եք վերջին շրջանում։ Իմ ընտանեկան խնդիրները, ավելի շուտ այն փորձությունները, որոնց մեջ ամուսինս է ընկել ու որոնց հարցում փորձում եմ ինչ-որ կերպ նրան օգտակար լինել։ Եթե կարողանայիք սահմանել մի կանոն, որին կհետևեին բոլորը։ Ճանաչել Տիրոջը եւ գնալ նրա ետևից։ Եթե անցյալ վերադառնալու եւ մեկ բան փոխելու հնարավորություն ունենայիք, ինչը կլիներ։ Թերևս որևէ բան չփոխեի, որովհետեւ յուրաքանչյուր բան, ինչ ինձ հետ տեղի է ունեցել, ինձ օգնել է ինքս ինձ կերտելու եւ լինելու նա, ով այսօր եմ։ Ինչի համար ձեզ կարող են քննադատել ձեր մեջքի հետևում։ Շատ բաների համար, հատկապես սկզբունքայնության եւ մարդու երեսին ասելու այն, ինչ մտածում եմ։ Տանել չեմ կարողանում, որ մարդու մտքին այլ բան է, սրտին այլ բան, լեզվին այլ բան։ Իմը երեքը միշտ նույնն է ու դա ինձ հաճախ չի ներվում։ Ամենավատ աշխատանքը, որ ստիպված եք եղել անել։ Այն երջանիկներից եմ, որ նման աշխատանք չեմ ունեցել, միշտ իմ սրտի աշխատանքներն եմ արել եւ միշտ այդ դրանով շատ երջանիկ մարդ եմ ինձ համարել, որ ինձ տրվել է այդ հնարավորությունը մշտապես իմ սիրած աշխատանքներով զբաղվելու, անգամ օտարության մեջ։ Ձեր տարիքին ինչպես եք վերաբերվում, ժամանակը հիմա ինչպես է հոսում ձեզ համար։ Ես ամեն օրն ապրում եմ կարծես Աստծո պարգև, օրվա ավարտին աղոթում եմ, որ ես այդ օրն էլ ապրեցի եւ ըստ դրա տարիքի վրա բացարձակ կենտրոնանալու ժամանակ չի լինում։ Այժմ իմ առջև խնդիր կա դրված ամեն օրը ապրելու եւ եւս մեկ լրացուցիչ օր երեխաների հետ անցկացնելու։ Երբ մարդիկ նայում են ձեր կարծիքով ինչ են մտածում։ Նայած ով ինչ սրտով եւ ով ինչ աչքով է ինձ նայում, որովհետեւ ես միշտ այն համոզմանն եմ, որ մենք ամեն բան տեսնում ենք մեր ներաշխարից ելնելով։ Ցանկացած անգամ ամենադրականին, երբ կեղտոտ սրտով ու աչքերով ես նայում, հենց այդպիսին է տեսնում ես։ Իսկ անգամ ամենաանշուկ երևույթին կամ ամենահասարակ մարդուն, երբ սիրառած սրտով ես նայում, բոլորովին այլ մեկն ես տեսնում կամ այլ իրականություն ես տեսնում։